լինում են ավելի լուրջ խնդիրներ, բայց նորագույն պատմությունը թերևս չունի օրինակներ, երբ երկրի ղեկավարը ուղիղ հանդես է գալիս կաթողիկոսի հրաժարականի պահանջով։ Այդ խնդիրը, այսինքն եկեղեցիները լուծել են լուռ, առանց աղմուկի, ինչ որ կոմպրոմիսի են եկել, որովհետև ուզեք թե չուզեք, դա նաև հեղինակությանն է կպնում եկեղեցու և նաև հոգևոր մարդկանց հոգևոր զգացմունքներն է վիրավորում։ Ըստ այդմ ինձ հետաքրքիր է, դուք մինչև այս հարցը հրապարակայնացնելը փորձեր արել եք առանց աղմուկ հանդիպեք կաթողիկոսի հետ, նրա հետ քննարկել, կիսել ձեր մտահոգությունները, որովհետև ամեն դեպքում դա մեր հայ առաքելական եկեղեցու հեղինակությանն է վնասում և ի դեպ ասեմ, ես AI-ին դիմեցի այս հարցով, հա ինչ լուծում կարող է ունենալ այս խնդիրը։ Սուրբ Եկեղեցու հետևորդների, այդ թվում իմ հոգևոր զգացումները։ Ես ընդհանրապես հրապարակային գործիչ եմ և կուլիսային գործելակերպը չի մտնում իմ աշխատաոճի և գործելաոճի մեջ և ես թափանցիկ կերպով արտահայտում եմ այն, ինչ որ արդեն ասացի, և ես կարծում եմ, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն ոչինչ ավելի մեծ վնաս չի հասցնում, ինչքան Կտրիչ Ներսյանի ներկայությունը և ոչ միայն Կտրիչ Ներսյանի Մայր Աթոռում։ Դուք նշեցիք, որ եղել են դեպքեր, այդ թվում կուսակրոնության խախտման և այլն, բոլոր այդ դեպքերը, որ եղել են, դուք դրա մասին ինչպես գիտեք, դրա մասին եղել են հրապարակային քննարկումներ, հրապարակային հետևանքներ, հրապարակային հրաժարականներ, և ուզում եմ ասել, որ նաև ժանրը, որը դուք ձևակերպեցիք, կարծում եմ, որոշակի բովանդակային ճշգրտման կարիք ունի, և մենք ոչ թե ուղղակի կամ դա պահանջի ժանր չէ, որ ինչ որ մեկը պահանջում է Կտրիչ Ներսյանի հրաժարականը, մենք ասում ենք, որ պրոցեսը ա սկսվել և նա պետք է գնա այդտեղից։ Այսինքն, ստեղ ընտրության հարց չի, կտա հրաժարական, թե չի տա, ինքը պետք է գնա այդտեղից։ Ամեն դեպքում, պարոն Փաշինյան, եթե դուք մի անգամ հանդիպեիք կաթողիկոսի հետ և նա լսեր ձեր մտահոգությունը, կիսեր, միգուցե այդ հարցը ավելի հեշտ լուծվեր և այսպես ամբողջ աշխարհով աղմուկ չբարձրանար, մեր առաքելական եկեղեցու մասին չսկսեին բոլորը խոսել։ Գիտեք, ես կարծում եմ, աղմուկը առողջացնող աղմուկ է, ժողովրդավարական երկրները չպետք է աղմուկից խուսափեն և հրապարակային քննարկումներից խուսափեն։ Ես ասացի, որ Կտրիչ Ներսյանի հետ ես շփվելու, խոսելու բազմաթիվ առիթներ եմ ունեցել և այդ խոսակցություններից իմ ստացած տպավորությունն է, այդ թվում իմ համոզման պատճառը, որ նրա ներկայությունը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում աղետալի վնաս է հասցնում Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն, ինչպես երեկ Ազգային ժողովում առիթ ունեցա ասելու, իմ ժամեր, օրեր տևած խոսակցության ընթացքում ոչ մի անգամ որևէ անդրադարձ չի եղել հոգևոր թեմաներին, ես ինձ իրավունք չեմ վերապահել իր ներկայությամբ ինքս այդ թեմաներին անդրադարձ կատարեմ, իսկ ինքն էլ անդրադարձ չի կատարել, որովհետև դա իր հետաքրքրությունների տիրույթում պարզապես չկա։